Քանի որ Հայաստանում եւ ընդհանրապես երբ որ լսում եմ տարբեր մեկնաբանություններ, տարբեր հարցերի շուրջ կամ հաղոտ ներկայացումներ կամ օրինակ ներկայացում է այսպես. Այս ինչը գնաց այստեղից այնտեղ, բայց թե ինչի համար գնաց եւ դա ով էր կազմակերպել, դրանից հետո ինչ է լինելու կամ նպատակը որն է, այդ մասին չկա մեկնաբանություններ եւ իրոք ժողովուրդը պահանջում է, որպեսզի ամեն հարց հստակ ձևով ներկայացվի, որպեսզի հասկանալի լինի ցանկացածին, ցանկացած ձևով եւ որպեսզի մարդը կարողանա հասկանալ իրականությունը, թե իրականում ինչու են քաղաքացիական կամ ինչու են իր հայրենիքը բաժանում մասերի, ինչն է պատճառը, ինչու է այսպես, ինչու է այնպես. Դրա համար գտնենք ամեն մի հարցի համար մեկ պատասխան. Շատ է խոսում այսօր Հայաստանում Ռուսաստանի մարտին կատարվելիք ընտրությունների մասին, բայց ներկայացնեմ ձեզ փաստեր, որպեսզի հասկանալի լինի, թե քաղաքագետներ, քաղաքական մեկնաբաններ, քաղաքական վերլուծաբաններ եւ այլն, գիտեք, կարելի է անվերջ տարբեր պաշտոններ կամ տարբեր ձևով մարդկանց ներկայացնել եւ նույնիսկ այդ պաշտոնները այդ ձևով ներկայացնել կամ նրանց սովորածը, բայց կարևորը այստեղ նա չի, թե ինչ են սովորել, կարևորը այստեղ նա է, թե այդ սովորելուց հետո որքան են կարողանում իրավիճակին տիրապետել, եւ կան նաեւ որոնք ինչ-որ շրջանակներում ներկայացնում են ավտարիտետներ, ինչ-որ խելացի մտքեր, թե կազմակերպված մտքեր արտահայտելու մեջ, բայց իրականությունը, որին արդեն այսօր լրանում է 50 տարին, որին ես ծանոթ եմ եւ ձեզ միշտ ասել եմ, ես հետևում եմ միայն մեկ ընտանիքի շարժման, թե քաղաքական ընտանիքի շարժմանը, եւ այնտեղից է գալիս բոլոր թե մեր չարիքները, թե մեր ուրախությունները, թե մեր լինել չլինելու հարցը. Այսօր պարզենք Ռուսաստանի ընտրությունները ինչպես են գնալու եւ ինչպես են լինելու եւ ինչպես մենք դրան դիմակայենք, պաշտպանվենք դրանից եւ ինչ է լինելու. Իրականում, երբ որ այս տականքին, պրապրչիկ կոչվածին Գերմանիայում պատրաստում էին հատուկ ծառայությունները գերմանական, դա աշխարհի տերերի հրահանգն էր, որպեսզի այս տականքին Ռուսաստանի տերու տնորեն նշանակեն. Եվ եթե մենք հիշում ենք, Ելցինը դուրը բացեց, խնդրեմ գնա նստիր, Վալոդիա, այսօրվանից շեֆը դու ես. Այդպիսի բան աշխարհում չի լինում եւ չի եղել, դա միայն այն պատճառով է, որ հրահանգ էր տրվել, որ դու պետք է զիջես այս տականքին. Եվ սա ինչ արեց, այդ ամենը մենք կուսումնասիրենք այս ֆիլմում, որը շատ կարճ հակերչ ներկայացնելու եմ ձեզ, եւ կտեսնեք իրականությունը որն է. Եթե մենք տեսնում ենք, թե Ռուսաստանում, եթե Ռուսաստանը նորմալ երկիր լիներ, ապա Ռուսաստանի Կրասնադարի մարզում, նույնիսկ Ռաստովի, նույնիսկ Նովոսիբիրսկի եւ այլ շրջաններում կարելի էր այդ պամիդորն էլ, վարունգն էլ, բոլոր տեսակ մրգերն էլ աճեցնել եւ չգնել այլ երկրներից, հատկապես Թուրքիայից.
Եվ Հայաստանի մասին ասեցի, թե ինչի Պուտինը շտապեց Արցախը եւ այսօր էլ ցանկանում է Հայաստանին զրկել, որպեսզի Հայաստանը ունենա պետականություն, քանի որ Ադրբեջանը իր անբաժանելի մասն է, եթե Ադրբեջանը ոտքի կանգնի եւ Պուտինի դեմ կամ Ռուսաստանի դեմ այլ հարց, ապա դու ընդհանրապես երկիր չես եղել, մենք ենք քեզ դարձրել երկիր, 100 տարվա պատմություն ունես եւ դրանով կվերջացնեն լեզգիներին եւ թալիշներին նրանց դեմ լարելով միևնույն ժամանակ հայերին։ Դրա համար Ադրբեջանը հլու հնազանդ կատարում է Պուտինի հրահանգները, դա Պուտինի հրահանգն է նաեւ, որ այս տականքին ստիպում են, որպեսզի ճանաչի, որ ամբողջ Հայաստանն էլ է Ադրբեջան, կտոր-կտոր պետք է տա եւ այլն, եւ դրանով հարցը փակվի, եւ սա դառնում է Ռուսաստան, Ռուսաստան, որը միանում է Թուրքիայի հետ, եւ միջին ասիական երկրները արդեն միանալով Ռուսաստան-Թուրքիա, ռուսը էստեղ իր խաղն է խաղում, էստեղ Թուրքիան իր խաղն է խաղում, եւ Ռուսաստանի օկուտների մեծ մասը նաև տանում է Թուրքիան և Ադրբեջանը։ Ինչի համար եմ նաև սա այս ֆիլմում ասում, եթե մենք դիտարկենք 2006 թվականից հետո մինչ օրս, ապա Պուտինը Հայաստանի ամբողջ էներգետիկ և հանքային սիստեմները վերցրել է իր ձեռքը, կոպեկներով դա իբր գնել, բայց Ադրբեջանում ամեն տարի 2-3 միլիարդ դոլարի ներդրում է կատարել, Ադրբեջան այսօր տարբեր տիպի փամփուշներ է արտադրում, տարբեր գործարան, նույնիսկ Ռուսաստանում չկան նման կարգի գործարաններ, որը Ադրբեջանում է, այսինքն սրան Հայաստանի հետախոզությունը և Հայաստանի խելացի մարդիկ վաղոց պետք է դա հասկանային և առաջը առնեին, որը չի կատարվել մինչ օրս։ Նաև այդ մասին խոսենք, հետո ընտրությունները կասեմ, թե ինչի է Պուտինը հաղթելու, թե ուրիշը։ Եվ եթե մենք դիտում ենք Հայաստան-Ադրբեջան իրավիճակը, ապա եթե վերցնենք այս 4 տականքների, ոչ մեկի ժամանակ Հայաստանում նորմալ մի գործարան չի կառուցվել, ոչ մի անգամ Հայաստանի ինժեներատեխնիկական գիտական ներուժը չի օգտագործվել, այլ ոչնչացվել է, հայերին դարձրել են երրորդ կարգի երկիր, և հայերը չպետք է կարողանան ունենալ ոչ գիտություն, ոչ գիտատեխնիկական առաջընթաց և այլն, միայն ագրարային, որպեսի այսօր վերանան։ Սա պատահական չեն արել այս 4 տականքները և միայն հանքերը օգտագործել, եթե Հայաստանում դուք փորձեք որևէ բան ներկայացնել, ապա կա միայն ծխախոտի, կա մաստուրմա երշիկի մերշիկի ցեխեր և միևնույն ժամանակ կամֆետեղենի, ուրիշ ոչինչ չկա Հայաստանում, եթե ասենք մեխի գործարան կամ ինչ-որ կացային թեկուզ տան համար արտադրում, այդպիսի ոչ մի բան չկա Հայաստանում, բոլորը ներմուծվում է Հայաստան, այսինքն այդ երկիրը չի կարող գոյություն ունենալ կամ չի կարող գոյատևել, քանի որ ոչնչացրել են ձեզ բոլորին 90-ական թվականներին, երբ որ մագնիտաֆոններն էին այն փոքրիկ կասետներով, այդ ժամանակ նույնպես բազմաթիվ ֆիլմեր ունեն, որը պտտվում էր Հայաստանում, և դրանից հետո 2006 թվականից հետո մինչ օրս ամեն օր խոսացել են, որ Հայաստանը չի կարող գոյություն ունենալ, եթե գիտատեխնիկական և ինժիներական ռեսուրսներ չունի, չի կարող դիմակայել արտասահմանին։
Եվ Աշոտ Մանուչարյանի խոսքը հիշեմ, մենք երկու տարում կարող ենք կառուցել, սարքել, այսպիսի Հայաստան ներդրումներ կատարվի եւ այլն։ Այդ հիմարությունները լևոնական այդ ճղճիմ կոմունիստ տականքի արտահայտությունները երկու տարում ոչ մի գործարան չեն կառուցում։ Գործարանը կարող է կառուցվել նույնիսկ կես տարում, նույնիսկ երեք ամսում, արագ ձևով հավաքեն ֆերմաները, մեջը տեղադրեն սարքավորումները, բայց դրա համար հարկավոր են և մասնագետներ, և ինժեներական սաստավ, և հասկացողներ այդ ամեն ինչից, դրանց նախապատրաստելը 5-7 տարվա պատմություն պետք է ունենա, որպեսզի կարողանան որևէ արտադրանք տալ։ Այսինքն այսօր Հայաստանը ոչնչացրել են այս տականքները, նորից կանրադառնանք դրան։ Իսկ Պուտինը Ադրբեջանին տալով այդքան հնարավորություններ, այդքան գործարաններ կառուցելով, հենց նրա համար էր կատարում, գիտեր, որ Ադրբեջանի միջոցով փորձում են Ադրբեջանին դարձնել ՆԱՏՕ անդամ, և արդեն ՆԱՏՕ-ն մոտենում էր հարավից Ռուսաստանին, դրա համար Պուտինը անմիջապես Ալիևին 1000 ձևի դակումենտներ ստորագրելով, գործարաններ և այլն, ՖՍՊ-ն Բաքվում ավելի շատ է, քան Երևանում։ Եվ այդպիսով այդ հարցը լուծեցին այնպես, որ 120 000 հայերը սուսուփուս աշխարհն էլ լռեց, եկան փախան Հայաստան, այն պատճառով, քանի որ նման տականք է դրվել Հայաստանի գլխին։ Բայց այսօր խոսենք Պուտին թե ուրիշը, եթե ձեզ թվում է, թե Պուտինի փոխարեն պետք է դնեն ուրիշին և ուրիշը պետք է հաղթի, ապա ինչ էին այս լրտեսին դնում։ Մի գուցե ունեն նաև իրենց երկրորդ տարբերակը, բայց առաջին տարբերակը լավ էլ քանդում, ավերում է Ռուսաստանը և Ռուսաստանին այսօր աշխարհում ճանաչում են համար առաջին ագրեսիվ երկիր, տերորիստական երկիր։ Ինչ է տեղի ունենալու, եթե կատարենք մենք հաշվարկ 2000-2006 թվականներին աշխարհի 5% էր տալիս Ռուսաստանը, 2006-2012 թվականներին իջավ 4%-ից էլ ավելի ցածր, և 2012-2018 թվականների 3%, և այսօր 2% է տալիս համաշխարային արտադրանքի իր փայաբաժինը 2%, այսինքն 2% նույնիսկ չի տալիս, եթե մենք վերցնենք, Կորեան շատ է տալիս, Իտալիան շատ է, չգիտեմ ինչ երկիր ասեմ, որ 2% է տալիս, և Ռուսաստանը հանդիսանում է աշխարհի երկրորդ ամենամեծ երկիրը, Մեծ Բրիտանիայից հետո Ռուսաստանը աշխարհի ամենամեծ երկիրն է հանդիսանում, քանի որ նրանց են պատկանում նաև Ավստրալիան, Կանադան, կղզիներ, աֆրիկական շատ երկրներ և այլն, եթե այդ հաշվարկով, իսկ եթե միայն վերցնենք այդպես, իրականում նրան համարում են աշխարհի ամենամեծ տարածություն զբաղեցնող երկիրը։ Բայց այս թվերը չեն կարևորը, թե ինչպես Պուտինը կամաց-կամաց երկիրը տարավ կործանման, այլ Ռուսաստանի բնակչությունը 142 միլիոն մարդ է, որոնք ունեն երկրի հարստության 30%-ը, այսինքն մարդիկ պետք է ապրեն, աշխատավարձ ստանան և բան չեն մահանալու, որոնց մեջ են նաև մինչև միլիոն ունեցող մարդիկ, տներ և այլն։ Եվ չմոռանամ ասել, որ Ռուսաստանում և ամբողջ սովետական միությունում կվարծիրաներ, այդպես ասենք, կվարծիրաներում ապրողներին շնորհվեց, որ դա արդեն իրենց սեփականությունն է, թե գնեցին տարբեր երկրներում տարբեր ձևով։ Դա մնաց միայն իրենց, բայց գումար պետք է աշխատեն ֆաբրիկաներում, գործարաններում, որպեսզի ստանան աշխատավարձ, կարողանան գոյատևել, և գոյատևման համար 30%-ն են նրանցը, իսկ Պուտին և օլիգարխների 217 օլիգարխ միլիարդ հատեր, որոնք գաղտնի են,
ամբողջ գումարը 70% է, այսինքն այդ երկիրը չի կարող գոյատևել եւ ոչ թե այստեղ մեղավոր են այս 217, այլ հենց մեղավորը ինքը Պուտինն է, քանի որ ինքը կատարում է արևմուտքի, այդպես ասենք ավելի ճիշտ կլինի, արևմուտքի հրահանգները, ապա նա պետք է քանդեր երկիրը։ Մարտի 17-ին է կարծեմ ընտրությունները Ռուսաստանում, ընտրվելու է Պուտինը։ Ինչի համար? Քանի որ Պուտինը շատ լավ ձևով քանդում ավիրում է Ռուսաստանը, դարձնում է նույնիսկ Սովետական Միությունից հետո, երբ որ իներցիայով Ռուսաստանը գնում էր, դա էլ է քանդել ավիրել, Ռուսաստանում այլևս ոչինչ չկա։ Այդ 217-ը կդառնան 22, որոնց գումարը կհոսի, ուր կհոսի աշխարհի տերերին։ Այսինքն Պուտինը հաղթելուց հետո մարտի 17-ին ընտրություններում, այն, որոնք որ այսօր իրեն դեմ են կանգնել, նրանց բոլորին կկրտի, ունեցվածքները, այդ միլիարդները ամբողջը կբաժանվի իբր 22 հոգու մեջ, բայց իրականում Պուտինը կուղարկի աշխարհի իր տերերին։ Ահա թե ինչպես է կատարվելու Ռուսաստանի մարտի 17-ի ընտրություններով, որը ոչ մի ընտրություն էլ չի լինելու, աշխարհի տերերի ԿԳԲ-ի պադվալներում նստածները դա լավ է հսկում են, և նորից Պուտինն է ընտրվելու, և այս խաղը, ինչպես նաև Աբրամովիչը և այլն, ես ձեզ բազմաթիվ անգամ ներկայացրել եմ, որ նրանք ոչ թե փախան Անգլիա, այլ մի քանի միլիոնով եկան, 15 միլիարդով, օրինակ Աբրամովիչը փախավ իբր Անգլիա, բայց նա տերերին տարավ այն գումարը, որը պետք է Ռուսաստանը մուծի ամեն տարի։ Աշխարհի բոլոր երկրներն էլ տերերին մուծում են իրենց փայաբաժինը ամեն տարի, տարբեր ճանապարներով։ Միայն Հայաստանն է անասունի իրավիճակում, և Հայաստանը դա կատարում է Ռուսաստանի միջոցով, Պուտինի միջոցով, և հենց այդ անասնությունը մեզ բերում է կործանման։ Եթե ձեզ թվում է, որ Ռուսաստանում կա օպոզիցիա, որը կարող է հաղթել կամ որևէ բան տեղի կարող է ունենալ, ոչ, ինչպես Ադրբեջանում, այնպես էլ Ռուսաստանում կընտրվի Պուտինը, և պուտինականները իբր, որոնք իրար փշի-փշի էին անում 217 օլիգարխները, դրանք կվերանան, կմնա 22-ը, իսկ ձեզ թվում է, թե Պուտինը 22-ի մեջ պետք է բաժանի 217-ի գումարը, ոչ, այդտեղ կվերանան նաև հայ օլիգարխները, որոնք նաև Պուտինի կարուսելն են, Պուտինի լվացքատունն են, և ամբողջը, թեպետ նրանք էլ ունեն ինչ-որ փայաբաժին այդտեղ, ամբողջը կուղարկվի տերերի, և այդպիսով Ռուսաստանի հարցը կփակվի։ Իսկ Ռուսաստանում ինչ տեղի կունենա, որոշ ժամանակ կթողնեն նորմալ իրավիճակում, մինչև օրինակի համար 25 թվականը, որից հետո Պուտինին, իրենց Պուտինին կփախցնեն, իսկ Ռուսաստանը կհայտնվի սովամահության իրավիճակի։ Սա է աշխարհի տերերի պլանը Ռուսաստանի նկատմամբ, ինչ տեղի ունեցավ, թույլատրեցին, որ այդ երկրում և տարբեր երկրներում միլիոնատերեր, միլիարդատերեր լինեն, բայց դա նրանց համար դա ցանկալի երևույթ չէ, այսինքն տար, մի քիչ ուրախացի, այսպես թե այնպես իրենք լավ էլ գիտեն, օրինակի համար, եթե ինչ-որ մի հարուստ, օրինակ Աբրամովիչին ասեցի, ունի ինչ-որ մեծ հարստություն, պետք է գնի ամենից շատը մի 2-3 Lamborghini, McLaren և այլն մեքենաներ, մի քանի միլիոնանոց տուն, մի քանի միլիոնանոց յախտա, և դրանով ամեն օր ինչ է ուտելու, թող 100 հազարանոց ռեստորանում օրը 3 անգամ հաց ուտի, իսկ մնացած միլիարդները, այսպես թե այնպես, բոլորը փակել են արտասահմանյան բանկերում կամ
Ռուսաստանում տարբեր ձևով ներդրված է եւ դա վերանալու է։ Այստեղ հարցը ո՞րն է, թե ինչու է Ռուսաստանը արագ ձևով նաեւ քայքայվելու։ Բացատրությունը հենց սրանց մեջ է, եթե 217-ը դառնում է 22, այսինքն 195 մարդու ունեցած խանութներ, մարկետներ, ինչ-որ գործանատիպի արհեստագործական և այլն, թեկուս նաև գործարաններ, եթե նրանց ոչնչացնում են, ապա այդ ամենը ոչնչանում է և այդքան մարդ էլ դառնում է սովամա, չի ունենում աշխատանք, չի ունենում աշխատավարձ, ահա թե ինչ ձևով է կատարվում երկրի անկումը։ Սա է հենց մեխանիզմը, թե որով Ռուսաստանը քանդելու են։ Իսկ ձեզ եթե թվում է, թե Պուտինի փոխարեն կարող է մեկ ուրիշը գալ, եթե Պուտինի փոխարեն նրանք արտասահմանը պետք է նշանակի մեկ ուրիշի, որի նկարը չեմ տեղադրում, քանի որ 4 կասկածելի մարդ կան մեզ համար, որոնց կարող է արտասահմանը փոխարինել և միանգամից Պուտինի տրիլիոնն էլ տանել, սա այսպես թե այնպես նրա տրիլիոնը տարած է, նրան ամենաշատը Նյու Յորքի այդ թանկ կղզիներից որևէ մեկում տալու են մի բնակարան, ինչպես նաև որը կատարեցին Գարբաչովի հետ, Սետկեն ձեռքին գնալու է խանութից առևտուրանի, գա իր տանը վեր ընկնի, հա թե ամբողջ պատմությունը աշխարհի տերերը ինչպես են կատարում, և Պուտինը նաև շատ ինֆորմացիա ունի նաև իրենց հայտնելու։ Սա է ամբողջը, թե ինչպես կկատարվի Ռուսաստանում ընտրություններ և ինչու հենց այդպես։ Իսկ եթե մենք վերցնում ենք Հայաստանի Հանրապետության իրավիճակը, ապա միշտ ասել եմ, ԼՏՊ-ն տարել է 102 միլիարդ ԱՄՆ դոլար, քոչվորը այս անվորակ ընտանիք կոչվածը տարել է 54 միլիարդ ԱՄՆ դոլար, Նարիմանովը, Իմիջալյոց բարիոր տիկին Ռիտա, գիտեմ բադեմ բադենում ես մինչ օրս, 22.7 ԱՄՆ դոլար իր եղբայրների, Սաշիկի և այլն հետ միասին, իսկ այս զզվանքը, տականքը այս 6 տարվա մեջ 8.120 միլիոն ԱՄՆ դոլար, այսինքն եթե սրանք այս գումարները ներդնում են Հայաստանում և Հայաստանը զարգանում է, և իրենք են փրկվում և Հայաստանը, իսկ եթե սրանք այս գումարները փափուկ բարձի տակ են դրել և դա չեն օգտագործում, այսպես թե այնպես ինչքան հնարավոր է օգտագործում են հագնել, ուտել և այլն, ինչպես նշեցի, ամենից շատ ինչ կարող են, բայց մեծ գումարները մնում են։ Ինչու եմ այսքան ներկայացրել, Հայաստանից տարվել է 4 տրիլիոնից ավելի գումար հանքերից, եթե այսօր նորից շեշտում են Ադրբեջանի նավթերը, ապա զգուշացնում են վերջին անգամ, Ադրբեջանի նավթը և նավթագազային արդյունաբերությունը իր դախոդներով, իր օգուտներով ավելի աշխատատար և ավելի գումարատար է, քան ոսկու մոլիբդինի պղնձի հանքերը, այսինքն ոսկու պղնձի մոլիբդինի հանքերից Հայաստանը ստացել է 4 տրիլիոն ԱՄՆ դոլար, որինց սրանց մոտ կուտակվել է իրենց լամուկների, իրենց այդ 120,000 ոստիկաններ, օլիգարխներ, կոչվածների, որոնց մինչև է բաժանվել, որպեսի չհասկացվի բոլորը սրանց գումարն է, ապա հայ ազգ հասկացիր, որ ամեն մեկիցը տարել են այս 32 տարվա մեջ, գոնե միայն այս ցուցակով, ոչ թե նաև տվել են Ռուսաստանին, տարել են 62,000 ԱՄՆ դոլար, նոր ծնված երեխայից սկսած մինչև վերջին ծերունին։
Նաև այստեղ մեծ հարվածի տակ է Ամերիկայի կողմից Նարիմանովը. Ինչ է Նարիմանովը մեծ հարվածի տակ? Նարիմանովը մինչև այդ էլ ոչ քորը, ոչ էլ քոչվորը ոչինչ չէին կատարում, բայց Նարիմանովը նաև փոխեց սահմանադրությունը, որ Հայաստանի հանքերը պատկանում են Հայաստանի կառավարությանը. Իսկ եթե մենք նայում ենք Սաուդյան Արաբիա, թե նայում ենք Քուվեյթ, այլ երկրներ, եւ նույնիսկ Անգլիա եւ այլն, որոնք ունեն նաեւ իրենց հանքեր եւ այլն, գետնի մակարդակից 50 սանտիմետր ներքև գտնվող բոլոր հարստությունները պատկանում են տվյալ երկրի բնակիչներին հավասարապես. Եվ դա Նարիմանովը, այսինքն 2.5 միլիոն Հայաստանի բնակչությանը, նա կատարել է սպիտակ ցեղասպանություն, քանի որ դա նրանց սեփականությունն է. Եվ հենց այդ պատճառով նաև Նարիմանովը ամբողջ իր ընտանիքով մեծ հարվածի տակ է, ես ասում եմ, այն նորությունները, որոնք ցուցակ ստացել եմ այս օրերին. Ամենից մեծ հարվածի տակ է Նարիմանովը այդ պատճառով. Ճիշտ է, շեշտվում է նաև ԼՏՊ-ին այս տականքին իր կատարած սրիկայությունները և մինչ օրս և Նիկոլին նախապատրաստելու մեջ, բայց իրականում ԼՏՊ-ի և սահմանադրությունը մարդիկ թող դրա հետ հաշտվեին և թեգուս քոչվորի, չհաշված նաև սա, ընդհանրապես վերանալու է ընտանյոք հանդերձ, դա արտասահմանի ծրագիրն է, բայց մեծ հարվածի տակ է նաև սա բացատրեցի ինչ պատճառով. Այդպիսի բան աշխարում ոչ մի բռնապետ չի կատարել երկրի հարստությունը տալ կառավարությանը. Դա ամենասարսափելի հանցագործություններից մեկն է համաշխարհային ցուցակով. Եվ եթե նա ասի, ես չեմ իմացել, այսպես, այնպես, ապա կա համաշխարհային օրենքներ. Եթե դու պետություն ես, դու պետք է ղեկավարվես համաշխարհային օրենքներով և կատարես համաշխարհային բոլոր հրահանգները, որոնք տրված են քեզ. Եվ ինչ եմ ասում, որ այսօր պետք է ոտքի կանգնեք, ապա դուք նայեք այս տականքներին, սրանք իրենցից ինչ են ներկայացնում, որ մի հայ ազգ, որը ունի 54,000 տարվա պատմություն, աշխարհի ամենահնագույն ազգն է և արարիչ ազգը, այսօր պետք է մի երկու թափթփուկի առաջ ծնկի չոքի և հրաժարվի իր ինքնությունից, սա էլ մեկ իր և իր պոռնիկ կնոջ նկարները տեղադրի Հայաստանի զինանշանի վրա, հրաժարվի ամեն ինչից, դուք էլ գլուխներդ կախ այդ ամենը կատարեք. Ինչ է սպասում? Ռուսաստանի դաշնությունից մոտ 14.9 տրիլիոն դոլար կան հետանա դեպի տերերը. Հայում երկու տարբերակ կա. Առաջինը Ռուսաստանի կազմում և կան հետանա որպես պետություն, որը կատարում են այս 4 սրիկաները, և ինչ է ձեռնտու այս 4 սրիկաներին, որպիսի Հայաստանը դառնա Ռուսաստանի կծոր. Այդ դեպքում իրենց ճակատագրին ոչինչ չի սպասում. Իսկ եթե Վիլսոնյանը Հայաստանն է հաղթում, կամ թեկուս հայերը հենց այսօրվա տարածությունով իրական հայերը վերցնում են կառավարությունը իրեն ձեռքը, ապա սրանց ընտանիքները բոլորը գնդակահարության հոդվածի տակ են. Դրա համար իրենք ինչքան էլ ցանկանան իրենց հոգու խորքում իրենց զգան թեկուս 1%-ով հայ, ապա նրանց համար ավելի ձեռնտու է ամբողջ Հայաստանը վերանա, քան իրենք, քանի որ երբ դիտում եք
այս նկարները, ապա նրանք ունեն երեխաներ, թոռներ, իրենց համար ավելի թանկ են իրենց երեխաների, թոռների ապագան, քան ամբողջ Հայաստանի ապագան, դրա համար որքան էլ դուք մտածեք, որ նրանք հնարավոր է ինչ-որ մի լավ բան կատարեն, դա անհնարին է, դա անհնարին է, նրանք պետք է որքան հնարավոր է Հայաստանին նվաստեցնեն, Հայաստանին կործանեն, քանի որ իրենց տերերի և հենց իրենց համար ամենացանկալին դա է, ինչի համար, քանի որ եթե հայերը հաղթեն, ապա իրենք վերանալու են, հիմա ձեզ ինչ է թվում, մարդը որքան էլ հիմար, որքան էլ տականք լինի, իրան ինչ է ձեռք տալիս, ինքը վերանա, թե բոլորդ վերանա, իհարկ է, որ բոլորդ վերանա, դրա համար պետք է առնել դրա առաջը, և ինչ եմ ասում միշտ, փողոցում երկու ոստիկան խպեք, մյուսներին ասեք փախեք ձեր տները, թե չէ ոչնչացնելու եք, և ժողովրդով դուրս եկեք փրկելու ձեր հայրենիքը, ինչ եմ ասում նաև երկրորդ տարբերակը կտրվի Հայաստանի Հանրապետությանը Վիլսոնյան Հայաստանը, բայց Թուրքիա և ազերու տուգանքները, որ նրանք պետք է տուգանքներ մուծեն, օգտագործելով Հայաստանը, Հայաստանի իրական տարածությունները, միևնույն ժամանակ այդքան տարիներ, 100 տարուց ավել Թուրքիան և Ադրբեջանը, և միևնույն ժամանակ կատարելով ցեղասպանություն, մոտ 2 տրիլիոն ԱՄՆ դոլար կտրվի տերերին. Իսկ եթե այդ ամբողջ գումարները Հայաստանը պետք է մուծի տերերին, ապա այդ մեծ տարածությունը ինչպես պետք է, թեկուս ամբողջ 10 միլիոնը վերադառնան, ինչպես են ծաղկացնելու, ինչպես է ապրելու այդ երկիրը, վարկեր եք վերցնելու, ձեր գումարների հաշվին վարկեր եք վերցնելու նորից, որպեսի կարողանակ երկիրը փրկել. Չմոռանամ ասել, սրանց այս գումարները, որոնք իրենց օլիգարխները և իրենց ձեռքում են, նաև տերերը տանելու են, դրա համար ավել լավ կլինի, ինչքան սրիկայություն կատարել են, չեն կատարել, այդ գումարները ներդնեն Հայաստանում, ցանկացած գործարան, մարդկանց մեջ բաժանեն գումարը, զենքեր ամեն մեկին, թեկոս հասարակ ավտոմատներ, պիստոլետներ, քան իրենք վերանալու են դրա հետ միասին։ Իմիջալյոս նաև սրա տղով մասին հաղորդագրությունում կամ մի քանի հատվածներ, որ Հայաստանի գումարների ավելի մեծ մասը սրա միջոցով, որովհետև բոլորի ժամանակ էլ նշում են, որ փայատեր է եղել, տրվել է իր լակոտին, որը աշխատեցնում է Ամերիկայում գտնվող հայերի 50-60%-ից ավելին, Վանոյի հետ միասին։ Հասկացեք, թե ձեզ հետ ինչ է կատարվում։ Եվ եթե մենք արդեն վերջում խոսենք, Հայաստանի Հանրապետությունը այսօր լիդեր չունի։ Լիդերը պետք է առաջարկի նա ինչը, որ ազգի փրկության համար է։ Եթե մենք վերցնում ենք Արապ Պապյանին, որ Վիլսոնյան Հայաստանն է և վերջ, և կողքից էլ ասում են, որ այ դա սուտ բան է, 100 տարի առաջ է տեղի ունեցել, ժողովրդի մոտ կասկածներ է առաջանում։ Արապ Պապյանը խելացի անձնավորություն է, այդ խմբի ոչ թե ղեկավարն է նա, ինձ թվում է այդ խումբը ունի նաև ղեկավար, որտեղ ծառայում են այդ մարդիկ, որոնք լավ էլ չգիտեն, որ իրենք ծառայում են, նույնիսկ այդ բժիշկը, թե մյուսները, Չուխաջսյան, թե ինչ այդ Գարեգին է և մնացածը, նրանք լավ էլ չգիտեն, որ այդ բևեռը ունի նաև տեր, որը հսկում է դա, ինձ թվում է Մարտիրոսյանը շատ ճիշտ ձևով հեռացավ նրանցից, թույլ տալով, որ հասկանալու, որ այդտեղել է կատարվում սրիկայություններ, ինչ է սպասվում Հայաստանին,
Քանի որ իրական լիդեր դեռ չունի, մինչև մարտի 17-ը պետք է ծնվի ինչ-որ լիդեր, ռուսական դաշնության նախագահական ընտրությունների ժամանակ պիտի հավաքվել և տապալել Նիկոլին. Այդ դեպքում ԱՄՆ-ի դաշնակից դառնալով ըստ Պապյանի, գոնե նոր Հայաստանի համար կունենանք մոտ 400 միլիարդ ԱՄՆ դոլար, այսինքն այդ գումարների տարվելու գոնե մի 20%-ը կտրվի մեզ, որպեսզի Հայաստանը կարողանանք ոտքի կանգնեցնել և միևնույն ժամանակ նաև վարկեր պետք է վերցվի, քանի որ այսօրվա 1 միլիարդը հավասար է 30 տարի առաջ մոտարապես 200 միլիոնի, այնպես որ դա այդքան մեծ արժեք էլ չունի։ Եվ եթե մենք տեսնում ենք նորագույն սարքավորումները եւ այլն, ամեն մեկը 5-ից 10 մինչեւ 30 մինչեւ 100 միլիոնանոց սարքավորումներ էլ կան։ Դրա համար հայացք այսօր դրված է քո լինել չլինելու հարցը։ Եվ նաեւ խոսանք այսպես, եթե այս ոչխարին ձեռք է տալիս Ռուսաստանի կազմում Հայաստանը լինի, ինքը Մոսկվայում տուն ստանա և կնոջ հետ այդ միլիարդներով ապրի, չէ, մի օր կտցարելու են, մի պատի տակ կանգնեցնեն, հենց ազերիներին հրահանգեն և սրան իբր Պուտինը տալու է պաշտպաններ, այդ պաշտպանները մի կոմ քաշվեն, շամպես սատկասնեն ընտանիքը և իպր ազարիները տարան նաև նրա գումարները, բայց Պուտինը տանի նրա գումարները, նույնը սրանց, որը նաև Բելարուսում է փորձում թաքնվել, սրանք Բրազիլիայում և այլն, սա էլ ԱՄՆ-ի այդ Կալիֆորնիայի թանկագին թաղամասերում այդ տղային այնտեղ կազմակերպում թողնել, այդ բոլորը բոլորին էլ հայտնի է, վերանալու եք աշխարհի երեսից։ Այսօր միակ ճշմարտությունը նա է, քանի որ կատարվում է նոր բալանսավորում աշխարհում, աշխարհի տերերը կատարում են դա, և պետք է այդ ժամանակ չխնայել ոչ մի գրոշ, ամեն մեկիդ մեկ միլիարդն էլ բավարար է, մնացածը պետք է մուծվել և փրկել երկիրը, իսկ եթե չմուծվեք, չփրկեք, ինչպես անգլիացիք կազմակերպեցին հայ ասալան և դրանով ոչնչացեցին թուրք ղեկավարներին, վերացավ թե ով է իրականում կատարել ցեղասպանությունը, նույնն էլ ձեզ են վերացնելու, չմտածեք, որ ինչ-որ մեկը մնալու է, այսօր քանի որ Ռուսաստանի մասին խոսեցի, սրան դրել են որպեսի ոչնչացնի և այսքան միլիարդատեր, գաղտնի միլիարդատեր, միլիոնատերեր և այլն միլիարդին հասնող 70% գումարին է տիրապետում, ինչպես նույնը Հայաստանում, և վերջները տալիս է հենց ինքը, քանի որ տերերի հրահանգը դա է, որ վերջ, ինչպես մենք հիշենք, և Հիտլերը ունեցավ հաջողություններ անգլիական լրտես, և Նապոլեոնը անգլիական լրտես, և Ալեքսանդր Մակեդոնացին, և Ռոմի կայսրությունը, Չինգիսխանը, ցանկացածին ում ուզում եք վերցել, վերջում բոլորն էլ տապալվեցին, այսօր ձեր վերջն է, ձեր վերջը մեկ դարձնի հայ ազգի վերջը, ձեր վերջը լինելով դուք փորձեք փրկել հայ ազգին, որի մեջ նաև կփրկեք ձեզ, հակառակ դեպքում ձեզ ներում չկա ոչ դրսից, ոչ ներսից, դուք ինքներդ էլ լավ գիտեք, որ ոչ դրսից, ոչ ներսից ներում չունեք, բացի դա, թե մտածում եք, որ հանկարծ կարող է սրանք ձեզ փրկել, տանել իրենց երկիրը, նրանց երկրներում դուք լինելու եք ծաղրանքի առարկա, ծաղրելու են և վրներդ փիշիկ անելով ձեզ բոլորիդ ոչնչացնելու են, շմարտությունը դա է, եվ որ եղել ես մի ազգի ղեկավար, ապա փորձիր ղեկավարի պես քեզ պահել, ոչ թե պահել տականքի նման, որի վերջը թե ես կոմից, թե են կոմից գալու է։
Դրամար սիրելի հայեր, արդեն գարուն է գալիս, գարնան է սորերին մեկ ապաղի և փորձեք կատարել նա, որը ամբողջ հայ ազգի համար, ձեզ համար, ձեր երեխաների, ձեր թորներ, ծորների համար ամենացանկալի երևույթն է. Այսքանով վերջացնում եմ այս ֆիլմը և ցանկանում, որպիսի հայտնեք նաև այս տականքներին, որ դուք չունեք ապագա։ Ես իմիջալյոց ինձ տրվել է ավելի մեծ գաղտնիքներ արտահայտելու, որպիսի սրանց, ինչպես ասում են, տակները փիշիկանեն և վախից կատարեն նա, բայց դա նաև ունի իր բացասական արդյունքը, դրա համար ես ավելի խորը չեմ ներկայացնում, թե իմիջալյոց են հայերից կան, որ են խոլիգան խոսացողը և այլն, որ ամեն մեկի մասին ներկայացնում է լրիվ ծայրի ծայր, թե ով է, ընտանիքն ով է, ինչ են անում, ինչպիսին են և այլն, բայց արդեն տերերի ներկայացրածը, ընդհանրապես ուրիշ մակարդակի ներկայացում է սա, ինչպես Նարիմանովին կետ առ կետ ամեն ինչ նշվել է, ինչպես ցանկացածին, և պատահական չէ, որ Հայաստանում ամենամեծ դեսպանատունն է, նորից եմ ձեզ ասում, խելքներդ, գլուխներդ հավաքեք, նախ այս չորրորդը, չորսը ձեր բանդաների հետ միասին և բանդաները, եթե սրանք չեն էլ համաձայնվում, բանդաները հետ կանգնեք այդ ամենիչից, և երկրորդը Հայաստան ոտքի կանգնիր, եթե ոչ Հայաստանի համար, գոնե ձեր զավակների, այսքանը։